Իսկ եթե մեկը գմտածե, թե ինչ դժվար բան կա հավատալու եւ խոստովանելու մեջ, եթե անոր դիմաց բրգություն է, որ կխոստացվի, ապա ցեզի պետք է հիաստապեցնեմ ամբողջ քաղաքտիկը սրդով հավատալու մեջ է եւ չի հաջողվի իր մարդոց։ Բոլորն ալ կհավատան Աստուծո, բայց սրդով հավատալու մասին է խոսքը։ Ողջույն եւ բարի լույս ցեզ, սիրելի ունգընտիրներ։ Նախորդ սերդողությունը այն մասին էր, եթե գիշեք, որ Աստված բոլոր հնարավոր միջոցները կգործադրե Իսրայելի ժողովուրդը արդարության հավատքի բերելու։ Նույնիսկ մեջտեղ բերելով ոչինչ չարժող ժողովուրդը եւ մեկ ուրիշ ամիջ ժողովուրդ, որբեսի նախանցախնդրություն հարաճացնեն Իսրայելի մարդոց մեջ։ Աստված երբեք չէ անդեսած եւ չէ մերժած այդ անհնազանդ սերունդը, որ իր ժողովուրդն էր։ Արաքյաններուն միայն այդ մասին է, որ կքարոզե, որ բրգությունը Հիսուս Քրիստոսով է միայն եւ իր նմանի փոխանցությունը Քրիստոսի հարությունն է եւ Իսրայելի ժողովրդի անհնազանդությունը նամակի։ Նամակի մեջ հետաքրքիր հարց կուղեր ասկագիցներուն եւ ամիջավես կհերկե իր հարցը։ Սա Արաքյալի խորակիտության դրսևորումն է Քրիստոսը չընդունողներուն արչեւ, որբեսի գրավե անոնց ուշադրությունը։ Միթե մերժեց Աստված իր ժողովուրդը կհարցնի Արաքյալը եւ ամիջապես կպատասխանե Քավլիցի։ Վստահ է, որ Աստված չէ մերժած երբեք Իսրայելի ժողովուրդը, քանի որ ինքն ալ իսրայելացի է Աբրահամի սերունդեն Բենյամինի ցեղեն։ Արաքյալը չի խուսափիր վիճելի թեմաներեն, դարագարձություններեն, քանի որ Սուրբ Հոգին Բողոսին խոսել գուդար գիշեր ու ցերեկ։ Եկեք բահմը մտնենք Բողոսի թրության մեջ, որբեսի հասկանանք անոր մտահոգությունը իր ասկի քաղճ վիճակի համար։ Պանդարգվեցավ, հալածվեցավ, զրբարդվեցավ, նույնիսկ փորձեցին սպանել զինք, իր ցանկի քնով քրիստոնեական համայնքներ հաստատեց, բայց երբեք չդադրեցավ քարոզել է Քրիստոսը։ Բայց իր խոսքեն հասկանալի կդառնա, որ իր չարչարանքի արդյունքը զինք չկոհացուց, քանի որ կգամենա, որ շատ մարդ դարձիկա թե հետանոսներեն եւ թե հрьяաներեն։ Հավանաբար Բողոսն ալ հուսահատության բահեր կունենար իր յանքի մեջ այդ արումով, որովհետև գիհիշե Եղիա մարգարեն, որը նույն հուսահատության մեջ կքանքադի Աստուծո Իսրայելի թեմ եւ գսե դեր գոդորեցին քո մարգարեները եւ գործանեցին քո սեղաններդ, ես մնացի միայնակ եւ այժմ իմ յանքս հալգուզեն։ Բայց Աստված գմխիտարե Եղիային ասելով. ինձի համար թողել եմ 7000 մարդ, որոնք փաղային չձնրացրեցին, իսկ միթե շատը այդ 7000-ը շատ է համեմատած Իսրայելի ժողովրդին հետ, իհարկե շատ չէ, բայց Աստված գհուսացրե Եղիան, որ այդ 7000-ը գաբրին բազմության մեջ եւ գրնան խմորել ողջ բազմությունը։ Այսպիսի սկացողություն գրնա ունենալ այն անձը, որը անցնուրած կծարայե Աստուծո եւ իր ծարայության թիմա չի դեսներ սկալի եւ դեսանելի արդյունք։ Այսպիսի սկացողություն գրնա ունենալ այն քարոզիչը, որը գիշեր ցերեկ ելքեր կփնդրե Աստծո խոսքը մարդոց հասցնելու համար, բայց մարդիկ անդարբեր են անոր չանքերու հանդեպ։ Այսպիսի սկացողություն ունեցավ նաեւ Հովանես մարգարեն, որու քարոզությանը չհետևեցան Նինվեի մեծ քաղաքը։ Ոչ ոք չի գնարսել, որ այս սկացողությունը իր մեջ հբարդություն կբարունագե, թե ինքը միայնակ մնացած է եւ բոլորը խոդորված են։ Բողոսը իրավունք ուներ այսպես մտածելու եւ այսպես խորելու, քանի որ իր քարոզության ընթացքին միայն խոչընդոտներու եւ հալածանքներու կհանդիպեր եւ երբեմն նույնիսկ բանդարգության։ Բայց Բողոս Արաքյալի ցանած սերմերը արադորեն բդուղ դվին իր մահեն հետո եւ մինչեւ մեր օրերը։ Բողոսին հայտնի չէր այդ նախանցախնդիր մարդոց քանակը, բայց Աստուծո դեսանելի էր, այնպես ինչպես որ Եղիային ասավ, որ 7000 կան, որոնք կհավատան։ Արաքյալը գնայր հрьяաներու կորձին եւ գրգին կհամոզվեր, որ փրկությունը կորձերով չէ, այլ Աստուծո շնորհեն։ Իսրայելի ժողովուրդը իր ողջ յանքի ընթացքին սիրեիներ փնդրեց եւ սպասեց Մեսիային, բայց չհասան իրենց սպասածին իրենց խստասրտության պատճառով։ Բայց անոնք, որոնք կանչվեցան, անոնք հասան եւ դեսան Մեսիան։ Շատերուն Աստված հիմարություն հոգի տվավ, աչքեր տվավ, որոնց մով չպիտի տեսնեն եւ ականջներ, որոնց մով չպիտի լսեն։
Նույնիսկ հрьяաներու անհավատությունը ծառայեց հետանոսներու փրկության համար։ Քանի որ հрьяաները չտեսան Քրիստոսը որպես Աստուծո որդի, իսկ հետանոսները տեսան եւ դա եղավ անոնց համար փրկություն։ Աստված հայտնվեցավ հետանոսներու մեջ, որբեսի նախանց հարաճացնե հрьяաներու մեջ։ Բողոսը ինքնին կհամարեր հետանոսներու առաքյալ եւ կկոհանար իր ճշտոնեն, որբեսի անով շարժե իր ասկագիցներու նախանցը եւ անոնք փրկություն գտնեն դերևս հետանոսներու դարձի պատճառով։ Հռոմի քրիստոնյաները, որոնց որ ուղված է այս նամակը, գազմված էին դարձի եկած հрьяաներեն եւ հետանոսներեն։ Առաքյալը հрьяաներուն գիհիշեցնե իրենց նախահայրերու Աբրահամի, Իսահակի եւ Հակոբին եւ գսե եթե երեխայրիկը սուրբ է եւ զանգվածքը եւ եթե արմատը սուրբ է նաեւ ջուղերը ինչ կնշանակեն այս տողերը Առաքյալը կվստահեցնե հрьяաներուն որ ծեր նախահայրերը սուրբ եղած են դուք եւս բարդավոր եք սուրբ ըլալ անոնց նման եւ ոչ թե միայն բարձենալ որ դուք Աբրահամի որդիներն եք իսկ դարձի եկած հետանոսներուն թիմելով գսե որ չնայած որ հрьяաները գդրվեցան որպես չոր ջուղ եւ իրենց փոխարեն դուք պատվաստվեցաք արմատի վրա դուք եւս հբարդանալու իրավունք չունիք այս այլ պետք է աբրիկ եւ սնվիկ մոդեն որովհետեւ ոչ թե ջուղերն են որ արմատը կբահեն այլ արմատն է որ ջուղերուն գսնե եւ կբահի Քեղեցիկ եւ պատկերավոր համեմատություն է որ գնե հрьяաներուն համեմատելով ցիտենիի հետ որուն ջուղերը գդրվեցան չորության պատճառով եւ անոնց փոխարեն պատվաստվեցան վայրի ցիտենիի ջուղեր որ հետանոսներն են Գողորտորի հետանոսներուն երբեք չհբարդանալ այն բանի համար որ բուն ջուղերը գդրվեցան եւ անոնց փոխարեն տրվեցան վայրի ջուղեր դամ պատվաստեցին Նորադարձ հետանոսները ոչ թե պետք է հբարդանան իրենց դարձով, այլ վախնան, որովհետև եթե Աստված փուն ջուղերը չխնայեց, պիտի չխնայե նաև վայրի ջուղերը։ Աստված խիստ է գործանվածներուն հանդեպ եւ բարի է հնազանդներուն հանդեպ, որոնք լսեցին Աստծո խոսքը եւ դարձան դեպի Աստված։ Եթե դարձի եկածները մնան բարության մեջ Աստված գրնա վերստին պատվաստել նաև այն ջուղերը, որոնք անհավատության պատճառով գդրված են ցիտենի ծառեն։ Եթե Աստված պատվաստեց վայրի ցիտենին, ապա որքան ավելի կպատվաստե բուն ջուղերը, որոնք գդրված են իսկական ցիտենի են։ Սիրեիներ, եթե ուշադրություն դարձուցիկ Բողոսի արդարամտության վրա, որ դարբերություն չի տներ հрьяայի եւ հետանոսի միջև, Եվ երկուքն ալ հավասարապես կկարոզե մատնացույց ընելով Աստուծո եւ խստությունը, որբեսի գարենա չոր ջուղերը գդրել եւ Աստուծո բարությունը, որ գրնա անգամ եւս պատվաստել բուն արմատի վրա դարձի կալի հետո։ Սիրեիներ դուք կտեսնեք, որ առաքյալը հավասարապես կխոսի թե հрьяաներու եւ թե հետանոսներու հետ միևնույն հարթության վրա առանց աչարության։ Քանի որ Քրիստոս եկավ ոչ միայն հрьяաներուն, այլ նաեւ հետանոսներու բրկության համար։ Նաև չի գամենար, որ Հռոմի եկեղեցին անկետ ըլա այս հարցով, նաև չուզեր, որ զանոնք տեսնե, որպես թե գիտակներ արդարության հավատքի մեջ։ Աստված խստասիրտ դարձուց Իսրայելի մեկ մասը, որբեսի բրգե հետանոսներու մեկ մասը եւ միացուլե եւ հիմնե իր քրիստոնեական եկեղեցին ամբողջ աշխարհով մեկ։ Հрьяաները տշնամիներ համարվեցան միայն հետանոսներու օգտին համար։ Որբեսի անոնք դարձիկան, բայց հрьяաները չգործընծուցին իրենց ընդրյալ ասկ լալու բադիվը իրենց հայրերու հավատքի համար։ Անհնազանդ ողորմություն կգտնե, երբ կխոնարհվի Աստուծո առջև։ Աստուծո հարստության, իմաստության եւ գիտության խորությունը անկննելի է այնպես, ինչպես անկննելի են անոր թադաստանները։ Արդարև ով գրնա իմանալ Աստուծո միտքը, կամ ով գրնա խորհրդադու ըլլալ անոր, կամ ով գրնա անոր փոխտալ եւ փոխարենը առնել անգե։ Աշխարհի մեջ ամեն ինչ անով եղավ, անգե եղավ եւ ամեն ինչ անոր համար է։ Այս խոսքերը առաքյալը գուտա իր վերջնական եզրակացությամբ Քրիստոսի հավատացող եւ չհավատացող բազմությանը, որբեսի որևէ մեկը չհբարդանա իր հավատքով, քանի որ որևէ մեկը կատարյալ չէ անոր մեջ։ Եվ որևէ մեկը թող չհբարդանա անհնազանդությամբ եւ անհավատությամբ, քանի որ չկա ձունգը, որ չխոնարհվի Աստուծո հարստության, իմաստության եւ գիտության առջև։
Եթե Աստուծո ողորմությունը չլար, որևէ մեկը չեր գրնար փրկվել, ոչ իր հավատքով եւ ոչ ալ առավել եւս իր գործերով։ Աստված է ողորմողը, բայց Աստված կգամենա, որ դգար մարդը հավատարիմ մնա քիչին մեջ։ Գործածության մեջ տնե իր բաժին քանքարը։ Իր լապտերներուց հետը ամբագասն է, իր սրդի հողը միշտ պատրաստ պահե Աստուծո խոսքի համար։ Տակավորին թիմավորելու վայել սկեստ ունենա երկրորդ գալուստին։ Պատրաստական դգարը ողորմություն կգտնե Աստուծմե, իսկ հբարտ անհնազանդեն գվերծվի այն, ինչը կգարձե թե ունի։ Սիրեիներ, Բողոս Արաքյալը մտահոգ է բոլոր մարդոց համար եւ չի դադրեր խոսել է ինչպես ժողովարաններու մեջ, այնպես ալ նամակներով, որովհետեւ կարողանա հաստատ պահել նորաստեղծ համայնքները, որ հաստատած են իրենք Արաքյալները բոլոր վայրերում մեջ։ Բողոս Արաքյալը հերու է ամեն տեսակ ծայրահեղական մոդեցումները եւ ցեվաբաշտական զեսերը։ Այն կգամենա, որ Քրիստոսին հավատացող եւ տավանող ամեն մեկ նորատարած քրիստոնյա, որպես ճշմարիտ պաշտամունք իր անձը վահե սրբությամբ, հերու մեղքեն եւ աստվածահաճո կյանք ապրի։ Աստվածաբաշխությունն է, որ կհամարվի գենտանի զոհ, երբ հավատացյալը չի գրեր իր վրա աշխարհի գնիքը, այլ կգրե Սուրբ Հոգիի գնիքը, որովհետեւ կարողանա զադել լավը վադեն։ Աստուծո կամքը մարդու կամքեն ավելի հաճելի եւ օգտակար է։ Քանի որ քրիստոնյան չի գրնար ինքզինք ավելի գնահատել, քանի որ նա իր արժանիքն է, այժզնելով իր մեջ եղած աստվածային շնորհը այն ծառայեցնե Աստուծո բարգին համար եւ իր նմանի օգտին համար։ Քանի որ բոլոր մարդիկ հավասարապես նույն շնորհները չեն ստանալ Աստուծմե, այլ զանազան են շնորհները Քրիստոսի եկեղեցու տարբեր անդամներուն դրված։ Ոմանց դրված է մարգարեական շնորհ ըստ իրենց հավատքին, ոմանց դրված է ծառայության շնորհ, ոմանց ուսուցանելու շնորհ, շադելուն քարոզելու շնորհ։ Այս բոլոր շնորհները, եթե չծառայեն Աստուծո բարգի համար, այլ ծառայեն մարդկային նկատառումներով կամ անձի հեղինակության համար, այսպիսի շնորհը չի գրնար բդուղ դալ եւ չի գրնար քոհացնել Աստված։ Արաքյալը Հռոմի եկեղեցու համար օգտակար կանոնադրություն մկրած է, որու իրակորձման դեպքին քրիստոնեությունը գրնա արագ ծաղկիլ ամենտեղ։ Այս կանոնադրության գեդերը ես պիտի ուզեմ գարտալ ցեզի, որբեսի համեմատեք մեր կյանքի հետ եւ տեսնեք, թե մենք որքան սխալ գաբրինք մեր քրիստոնեական կյանքը եւ մենք մեզ կհամարենք քրիստոնյաներ։ Ահա այդ կանոնները, որով պետք է ապրին ոչ միայն Հռոմի, այլ աշխարհի բոլոր քրիստոնյաները։ Սեր առանց գեղձիքի, ադելով չարը ընտանալ բարի յետևեն։ Եղբայրասիրության մեջ միմյանց հանդեպ ելալ կտասիրտ, բադիվ դալու մեջ միմյանց քերաթասել, չանասիրության մեջ չլալ թուլասիրտ, հոգիով երացեք, դիրոջը ծառայեցեք, հույսով ուրախացեք, նեղության համբերեցեք, հաջախագի աղոթեցեք, հաղորդակից եղեք սուրբերու գարիկներուն, հետամուտ եղեք հյուրասիրության, օրհնեցեք ձեզ հալածողները, օրհնեցեք եւ մի անիծեք, ուրախացողներուն հետ ուրախանալ, լացողներուն հետ լալ, համերաշխ եղեք միմյանց հետ, մի մեծամտանակ, այլ խոնար եղեք խոնարներուն հանդեպ։ Դուք ցեզ իմաստունի դեղ մի տնեք, մեկը չարի փոխարեն չար թող չհադուցե, խորհեցեք բարին բոլոր մարդոց արչև, ինչ չափով, որ հնարավոր է ցեզի համար, բոլոր մարդոց հետ խաղաղություն պահեցեք։ Ինքներդ վրեժխնդիր մի ըլլակ։ Սիրեիներ, այլ թույլ տվեք գսե, որ Աստուծո բարգությունը կդարե այն, որովհետև գրված է իմն է վրեժխնդրությունը եւ ես եմ որ կհադուցեմ։ Գսե դերը, այլև եթե քաղցած եք ու տշնամիտ, հաց դուր իրեն, եւ եթե ծարավ է, չուր դուր իրեն։ Այս ընելով գրագե գայձեր կգուդագես անոր գլխուն։ Թույլ մի դար, որ չարը հաղթե քեզ, այլ բարիով հաղթե չարին։ Սիրեիներ, Աստված գուդա շնորհները արադաբես։ Խնդիրը մարդու ընկալելու եւ վերցնելու եւ Աստուծո բարգի համար գիրարելու մեջ է։ Այո, առաջին տարերու քրիստոն եկեղեցիներ հաստատվեցան, իսկ ինչպես պետք է ապրին իրենց քրիստոնեական կյանքը։ Այլ մշակույթներեն եկած այս նորաթարց հрьяաներն ու հետանոսները։ Բողոս Արաքյալը այս աստվածաբանական գաղտնիությունը պատրաստած է համայն մարդկության համար, ընդ որում այս պատվիրանները քրիստոնյաները պետք է բահեն որպես պատասխան
Աստուծո մեծ ողորմության թիմած, որ ըրած է մարդկության համար։ Արաքյալը, որ գսե Ձեր մարմինները պատրաստեցեք որպես գենթանի զոհ, նկատի ունի ոչ թե հրեական մարմնի զոհաբերությունը, այլ մարմինը ենթարկել առաքինության կանոններուն եւ ապրիլ աստվածահաճո կյանքով։ Այլ խոսքով, քրիստոնյան առաջին հերթին իր միտքն ու սիրտը պետք է նորոգե եւ չնչե այնտեղեն ամեն անպետք բան եւ զանոնք փոխարինե աստվածային առաքինություններով։ Բայց այս ամենը կարելի է անել միայն հավատքի ուժով։ Որքան զորավոր է հավատքը, այնքան հեշտ է սրտի նորոգությունը։ Աշխարհի մեջ ամեն բան կարելի է չափել եւ համեմատության մեջ դնել, բացի հավատքը, որովհետեւ մեկը չի գրնար չափել մեգումը հավատքը, սակայն յուրաքանչյուր ոք գրնա իր հավատքի չափը իմանալ բադվիրաններու գդարմամբ եւ ներքին մարդու վերափոխությամբ։ Եվ ես գիշեմ երջանկահիշադակ Կարեկին Գատոյգոս Հովսեփյանը Սարգսյանը ներողություն ուրեմն մեզի երբ որ վանքի մեջ տասեր գուդար հովվական տասեր գսեր որ մարդուն երկու բան չեք կրնար հարցնել որովհետև այս երկու հարցերուն ցեզի ճիշտ պիտի չպատասխանե առաջինը ինչքան դրամ ունիս քեզի ճիշտ պիտի չպատասխանե իսկ երկրորդ ինչքան հավատք ունիս անալ պիտի չկարողանա քեզ պատասխանել հավատքը զորավոր է վերստին ծնունդը ագնհայտ է հավատքը զորավոր է մարդու ներքին որակները գտերսևորեն արդակին երևույթներու միջոցով եւ ճշմարիտ քրիստոնյան ամիջավես հայտնի կդառնա։ Արաքյալը նախ կնշե բարգևներու հնազանդությունը, որոնց իրակորցման համար պետք են առաքինություններ, որբեսի անոնք ծառայեն Աստուծո պարկին եւ մեր նմանի հոգեվոր շահերու համար։ Անոր համար առաջին իսկ բադվիրանը սիրո մասին է, որը պետք է առանց գեղձիքի ելա։ Այս համար բանալին է